է տղամարդուն դուրս բերել դրախտից եւ միայն նա կարող է տղամարդուն այնտեղ հետ տանել։ Համենայն դեպս հենց այդպես էր կարծում 19-րդ դարի ամենաճանաչված ամերիկացի գրողներից մեկը՝ Էլբերտ Հյուբերդը։ Ողջույն, ես Սվետլանա Բոսնոյանն եմ։ Դուք դիտում եք Ladies First հեռուստաշոուն։ Դժվար է չհամաձայնելը, որ հայ կնոջ կերպարն ուժեղ է։ Նա իր համարձակությամբ եւ պատվի բարձր զգացումով կարող է մրցել շատ ազգերի անգամ տղամարդկանց հետ։ Դարեր շարունակ հայ կինը միշտ պատրաստ է եղել պաշտպանել իր տունն ու արժեքները, երբեք սակայն չկորցնելով կանացիությունը։ Ladies First-ի այս շաբաթվա հյուրը անսահման ուժեղ եւ անչափ կանացի մի կին է, ում հետ միասին կփորձենք հասկանալ, թե ինչ հնարամտությամբ է նրան հաջողվում հավասարակշռությունը պահել այդ երկու ծայրահեղությունների մեջ։ Բայց մինչ իմ հյուրը կժամանի, ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ գործընկերներին՝ InStyle Boutique, My Salon, 7Q Spa եւ The Guardian of Health Clinic։ Յուրաքանչյուր մանրուք կարող է ինձ ուրախություն պարգևել եւ ես համարում եմ, որ իմ ուժեղ լինելու, ինչպես դուք նշեցիք, հիմնակարը հենց դա է։ Ոչի իդեալական արտահայտում։ Եթերում Ladies First-ն է եւ ես վերջապես կարող եմ ձեզ ներկայացնել իմ շատ սպասված հյուրին։ Իմ հյուրը տարիներ շարունակ իր հմայիչ տեսքով եւ գեղեցիկ խոսքով մշտապես հեռուստաէկրաններին գամված է պահել հեռուստադիտողներին եւ այժմ ինձ հետ տաղավարում է գեղեցկուհի, դերասանուհի, հեռուստահաղորդավարուհի Գայանե Ասլամազյանը։ Ողջույն։ Ողջույն։ Շատ շնորհակալ եմ նման վերաբերմունքի եւ ջերմ ընդունելության համար։ Մեծագույն սիրով, Գայանե, ես պիտի ասեմ, որ ես տարիներ շարունակ հետեվել եմ քո ծավալած գործունեությանը եւ այժմ ինձ համար իսկապես պատիվ է, որպեսզի իմ տաղավարում եւ առաջ հյուրընկալել եմ գործընկերուհու եւ նաեւ մարդու, ով բավականին երկար լռությունից հետո հիմա վերջապես վերադառնում է հեռուստաէկրաններ։ Անչափ շնորհակալ եմ իսկապես այս հնարավորության համար։ Ես էլ շատ ուրախ եմ ձեր հաղորդման հյուրը լինելու։ Բազմիցս դիտել եմ հաղորդումը եւ պետք է ասեմ, որ շատ լուսավոր, պայծառ եւ դրական էներգիաներ եք եւ էմոցիաներ եք փոխանցում հեռուստադիտողին։ Ձեզ շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Եվ այսպես, արդեն նշեցի, մոտավորապես 2.5-3 տարի լրությունից հետո ունենալով ամեն ինչ, ինչի մասին կարող էր երազել հեռուստահաղորդավարուհին հայրենիքում, այսինքն լինելով առաջիններից մեկը, տեղափոխվեցիք Միացյալ Նահանգներ սրտի ետևից, սրտի հետքերով։ Եվ այստեղ հայտնվեցիք մի կետում, որտեղ որ դեռևս պարզ չէր ինչ պիտի լինի։ Եվ տևական լրություն եղավ։ Հիմա ունենք այդ նորությունը, նոր եթերը, ինչով է պայմանավորված լրությունը եւ ինչով է պայմանավորված այս նոր ոգևորությունն ու նոր շունչը։ Պետք է ասեմ, որ ես կարիք ունեի լրության, որովհետեւ երկար ու ձիգ տարիները, որ ես նվիրել էի հեռուստատեսությանը, բերել էին ինձ մի կետի, երբ ես պետք է լրեի։ Ես պետք է կանգ առնեի եւ ամփոփ էի այն ամենը, ինչ արվել էր այս տարիների ընթացքում։ Հիմա պետք է ասեմ, որ շատ գեղեցիկ, շատ ընկերական, շատ մարդկային ժեստի շնորհիվ ես ունեմ կրկին հնարավորություն վերադառնալու հեռուստաէկրաններին եւ ի կատար ածելու իմ մշտական
երազանքի իրականացումը, հա, այդպես ասեմ, որովհետև հեռուստատեսությունը մանկուց եղել է երազանք, հետագայում դարձել է իրականություն, և ես կարծում եմ, որ հեռուստատեսությունը ինքնին դա հիվանդություն է, որով վարակվելուց հետո դու պարզապես անբուժելի հիվանդ ես լինում, և պետք է շնորհակալություն հայտնեմ հորիզոն հեռուստաընկերությանը և այս մեծ ու ջերմ ընտանիքին, որ ինձ ընդունեցին, և իսկապես շատ ուրախ եմ, որ ունեմ այս հնարավորությունը։ Բարի գալուստ ընտանիքի իսկապես, նոր հաղորդումը կոչվելու է post-scriptum, ինչպես ընտրվեց այդ վերնագիրը և ինչպես ենք բացելու այդ ճակերտները։ Ճակերտները կարծում եմ, որ ճիշտ չի լինի բացել, պետք է ասեմ, որ հիմնական մեսիջը լինելու է ենթատեքստում հաղորդման, հյուրընկալվելու են շատ հետաքրքիր հյուրեր, լինելու են կարծում եմ հետաքրքիր զրույցներ, ամեն դեպքում կփորձեմ բացահայտել այն, ինչը հաճախ մնում է հեռուստաէկրանից այն կողմ։ Այ Գայանե, այս ընթացքում, տարիների ընթացքում վստահ եմ, որ մեկը մյուսից ավելի ուշագրավ և հետաքրքիր հյուրեր ես ինքդ ընդունել և ունեցել ես տարբեր հարցազրույցներ, կմտաբերես որևէ մեկը, որ տպավորիչ է և մինչև այսօր հիշում ես և ասում ես ինչ լավ է այդ մարդու հետ առիթ եմ ունեցել զրուցել։ Նման զրույցներ իսկապես շատ-շատ են եղել, ցավոք սրտի որպես հուշ շատ քիչ եթերներ են մնացել, բայց կա մի եթեր, որը շատ ուրախ եմ, որ պահպանվել է, և դա Կոնստանտին Նորբելյանի հետ զրույցներ, ցավոք սրտի մի քանի ամիս հետո նա լքեց մեզ, շատ սիրում է իրեն, շատ ուրախ է և հպարտ, որ ծանոթ եմ իր հետ, և էլ ավելի ուրախ էի իրաջեր մոտեցման համար իմ նկատմամբ, և այնքան էր ինձ սիրում, որ համաձայնեց իր ծննդյան օրը անգամ եթեր գալ, եթե ես լինեմ եթերում, այդ օրը իմ օրը չէր եթերային, բայց բնականաբար նման հյուրի համար պատիվ ունենալու, բնականաբար ամեն ինչ հեռուստատեսության կողմից արվեց, որպեսզի նա հյուրընկալվի մեզ մոտ, և շատ ջերմ դրական զրույց էր, և միշտ շատ մեծ ջերմությամբ, սիրով և անգամ կարոտով եմ նրան հիշում, իսկապես ուրախ եմ, որ նման մարդու հետ առիթ եմ ունեցել ծանոթանալու, և պետք է նաև նշեմ, որ հեռուստատեսությունը ինձ մեծ հնարավորություն է տվել նման մարդկանց հետ շփվելու։ Եվ ամեն մեկից իսկապես սովորելու ինչքան բան կա։ Իհարկե, ամեն մեկից դու ստանում ես ինչ-որ հետաքրքիր ինֆորմացիա, և երբ այդ ամենը վերամշակվում է և դառնում է քոնը, դու հասկանում ես, որ այդ մշակույթը, որի կրողն են նրանք, փոխանցվում է նաև քեզ։ Գայանե, այն դու նշեցիր, որ երազանք է եղել հեռուստաէկրաններին հայտնվելը, բայց այն ամենայնիվ դա առաջին մասնագիտությունը չէր, որի մասին իր իսկական դու իրականում դու երազանք ես։ Եվ ես ասում եմ, երազանք ես նկատի ունեմ 5-7 տարեկան, ոչ ավելի մեծ հասակում, որովհետև ավելի մեծ հասակում ես անգամ չէի պատկերացնում, որ գուցե ժամանակ, երբ մարդիկ ինձ արդեն դիտեն հեռուստաէկրանից։ Այո, ես process Ես սովորել եմ ամենտեղ, որովհետև իմ մայրիկը փորձում էր, հասկանալով, որ ես ինչ-որ ունակություններ ունեմ տարբեր, ինձ ամենտեղ փորձում էր տալ, ես բոլոր սպորտաձևերով անցել եմ, անգամ կարատե եմ պարապել, լողի բոլոր տեսակները գնացել եմ բալետի, բնականաբար երաժշտական դպրոց եմ գնացել, դաշնամուր, կիթառ, որովհետև մայրս երաժիշտ էր, հետո նկարչուհի, և բնականաբար այդ ամենը իմ կյանքում իր դերն է ունեցել և մեծ տեղ է զբաղեցրել։ Արվեստագետի ընտանիքում մեծացած լինելով մասնագիտությամբ արվեստագետ, բայց նաև ունես արդեն բավականին հասուն տարիքում որդի, Ալեքսանդրի մասին է խոսքս, որը որ այսպես ամենահիանալի թեման է, որի մասին ուղղակի կարելի է խոսել քեզ հետ, որովհետև ինձ համար հիացմունքի արժանի մայրիկ ես դու, նվիրյալ, որպես մայրիկ, որ ամեն իր քայլը բնականաբար իրականացրել է ի օգուտ իր որդու, և միշտ նպատակ ունենալով, որպեսի տղային հասցնի երազանքային, համենայն դեպս այդ մասին են խոսել բոլոր քո հարցազրույցները։ Որքան հաճելի է, որ դա այդպես նկատվում է և գնահատվում։
անպայման նման բանը չի կարելի ուղղակի անտեսել։ Ես ուզում եի ճշտել, արդյոք տղան արվեստի հանդեպ Ալեքսանդրա սեր ունեցել է եւ դու նրան տեսել ես երբեւե այդ ուղղության մեջ։ Այո, եւ ես նրան աջակցել եմ անգամ, որովհետեւ դպրոցական տարիքում նա իր բոլոր տետրերը նկարազարդում էր եւ այդ պատկերազարդ տետրերը հատկապես քննական թերթիկները չէին կարողանում ընդունել եւ ինձ պարբերաբար հրավիրում էին դպրոց, այո, նկարազարդում էր, ինչ գրմեին թելադրությունը, թելադրությունը այնտեղ պատկերվում էր այդ ամենը եւ բնականաբար ինձ անդադ հրավիրում էին եւ ասում էին, որ չեն կարողանում հանձնել հատկապես միջպետական քննական թերթիկները։ Տեսքով չէին կարողանում հանձնել եւ քանի որ մեր տատիկը նկարչուհի էր եւ այդ ամենը մեզ համար շատ սովորական էր, իրեն առաջարկեցի գնալ Գեղարվեստի դպրոց եւ նա գնում էր Հակոբ Կոջայանի անվան դպրոցը, բայց հենց որ երևի թե դարձավ արդեն մասնագիտական ինչ որ դժվարություն գրեց, ինչ որ իր հետ բերեց, հա, տենց որոշումներ, նա մի քիչ հետ քաշվեց այդ ամենից, իհարկե ավարտեց այդ դպրոցը, ավարտեց շատ լավ, բայց որոշեց, որ չպետք է շարունակի, թեև ես իր բոլոր որոշումներին կարծում եմ, որ օգնական եմ, որովհետև երբ նա որոշում է կայացնում, նա պետք է ընդամենը իմանա, որ ես համաձայն եմ իր որոշման հետ, որովհետև իր որոշման հետ հետագայում ինքն է ապրելու։ Ինչ մասնագիտություն կունենա, որքան երջանիկ կլինի այդ մասնագիտությունը տիրապետելով եւ իր ապագան ինչպես կկերտի, դա արդեն իր որոշման հետևանքն է, իսկ ես պարզապես պետք է նրան օգնական լինեմ։ Գանե, երբ ծնվեց իմ հաղորդումը, ես նպատակ ունեի, որպեսզի հաջողված եւ կայացած կանայք, ովքեր նաեւ մայրիկներ են շատ հաճախ, կարողանան կիսվել իրենց փորձառությունով, ինչպես են կարողանում երեխաներին դասերակություն տալ եւ ինչ խնդիրների են, ինչ խնդիրների առաջ են կանգնած լինում, եւ շատ հաճախ մենք շատ հեշտ ենք խոսում երջանիկ կայացած ընտանիքների մասին եւ փորձում ենք ավելի քողարկել այնպիսի ընտանիքներ, որտեղ որ լինում են տարաձայնություններ։ Հիմա քո ընտանիքի պատմության մասին խոսելով, ես հասկանում եմ, որ Ալեքսանդրին մեծացրել եք կանայք, այսինքն տատիկը եւ դու Գայանեն։ Այ ինչ դժվարություններ կային, ինչ խորհուրդներ կարող ես տալ այն մայրիկներին, ովքեր որ նման խնդրի առաջ կյանքի բերումով կանգնում են, երբ որ օրինակ մեծացում են տղա երեխա եւ կանան շրջապատը։ Իրականում ես պետք է շնորհակալություն հայտնեմ նաեւ իմ տղայի կնքահորը, ով մշտապես մեր կողքին էր եւ աջակցում էր եւ այդ հայրական սերը եւ ուժը նա նրանից է զգացել, բայց որպես մայր պետք է ասեմ, որ ցավոք սրտի շատ բան բաց եմ տողել իմ տղայիս կյանքից, իր մանկությունից, պատանեկությունից, որովհետև անհնարին է եւ աշխատել, եւ հավասարաչափ մայր լինել, երբ դու դուրս ես եւ կատարում ես հայրիկի, հա, նաեւ գործողությունները, այո, եւ պետք է ասեմ, որ ես համարում եմ, որ շատ բան բաց եմ թողել, եւ պետք է շնորհակալություն հայտնեմ մեր տատիկին, որովհետեւ ի վերջո այն երիտասարդը, որին ես տեսնում եմ այսօր, այն մտածողությունը, որը նա ունի, այն գիտելիքները, որը նա ունի, այն հայ երիտասարդը, որը ապրում է այսօր իմ տանը, նա կերտվել է մեր տատիկի շնորհիվ։ Որովհետև իր ամբողջ ուժը, եռանդը, կյանքը մեր տատիկը նվիրաբերել է իր թորնիկին, դնելով մի կողմ իր մասնագիտական ցանկությունները, մարդկային բոլոր ցանկությունները եւ նվիրելով իր կյանքի այդ կարևոր տարիները, հա, որովհետեւ չեն երիտասարդանում ի վերջո, իր թորնիկին նա ստեղծել է այդ երիտասարդին, որի հետ ես այսօր ապրում եմ։ Որն է տղամարդու իդեալը, որ ես կարծում եմ, որ դու փորձել ես նաև տեսնել տղայիդ մեջ, այսինքն մեծացնել նրան այն սկզբունքներով, այն գաղափարախոսությամբ, որ վերջ-վերջո լինի իդեալական տղամարդ։ Եթե անկեղծ լինեմ, ես համարում եմ, որ իդեալ ընդհանրապես գոյություն չունի, ոչ տղամարդու եւ ոչ կնոջ։ Իհարկե կան գծեր, որոնց պետք է ձգտենք, բայց դժվար թե կարելի ասել որևէ կնոջ մասին, որ նա իդեալական է եւ բնականաբար տղամարդկանց մասին առավել եւս, հա, թող սեքսիստական չհնչի այս արտահայտությունը, բայց իսկապես պարզապես կարծում եմ, որ պետք է լինի մարդ տեսակ, բարի, ազնիվ, ճիշտ, խելացի, եւ այդ ամենը երբ լինում է մեկ մարդու մեջ, արդեն լինում է լավ տեսակ։ Քանի քեզ ներկայացնելիս ես նշեցի, որ բացառիկ ձևով համատեղում ես
ուժը եւ կանացիությունը։ Խոսենք դրա գաղտնիքի մասին։ Ինչպես է ստացվել, որ հաղթահարելով բազում մարտահրավերներ կյանքում այնուամենայնիվ պահպանել ես կանացիությունը։ Օյ, այդ ամենը իրականում շատ թվացյալ է։ Եվ այդ ուժը երևի կանացիությունը չէ, թվացյալ չէ, բայց ուժը թվացյալ է եւ դու ստիպված ես պարզապես լինել ուժեղ, դու ուժեղ ես հանրության համար, դու ուժեղ ես դուրսը, բայց դու կինես և բնականաբար շատ խոցելի, երբ դու մենակ ես, երբ դու ինքդ քեզ հետ ազնիվ ես։ Ես չեմ համարում, որ ես ուժեղ կինեմ, ես ուղակի կինեմ։ Խոցելիության մասին խոսելիս, ինչպես հարմարվեցիր հանրային լինելուն և ինչպես կարողացար հաղթահարել անընդհատ քննարկված լինելու հանգամանքին։ Դա կարող եմ ասեմ, որ շատ հեշտ է եղել իմ կյանքում, չգիտեմ ինչու, բայց դա մանկուց է եղել և ինձ համար սովորական երևույթ է եղել, երբևէ այդ խնդրի մասին անգամ չեմ մտածել և դժվարություններ չեմ կրել, որովհետև թե դպրոցական տարիքում եղել եմ միշտ ուշադրության կենտրոնում, թե պատանեկության տարիներին, թե ուսանողական և այդ խնդիրը մի տեսակ ինձ համար ուղղակի ինձ հետ միասին մեծացել է։ Գանը դու ինքդ մեծացել ես ընտանիքում, որտեղ հայրիկի բացակայությունը կար և հետո կարծես պատմությունը կրկնեց տղատ։ Քո կարծիքով օրինաչափություն կա այս ամենի մեջ, հնարավոր է արդյոք տեսնելով ուժեղ կին իդեմս մայրիկիտ, որը կարողացել է միայնակ ձևով մեծացնել և հաջողության հասցնել, քեզ ինքդ գտել ես համարձակություն միայնակ շարունակել համարձակություն գուցե, բայց երբ դու աչքի տարաճ ունեն մեզ նման օրինակ, դու երբևէ ցանկություն չես ունենում կրկնելու այդ օրինակը, դու էլ ավելի ձգտում ես ունենալու այն, ինչ որ քո մայրը չի ունեցել, ունենալու ամուր ընտանիք, սիրող ընտանիք, մեծ ընտանիք, որովհետև միշտ ուզել եմ շատ քույրեր, եղբայրներ, ես ուզել եմ, որ իմ տղան ունենա շատ քույրեր, եղբայրներ, բայց կյանքը այսպես է դասավորվել, ես ընդհանրապես չեմ տրտնջում, բնավորությունս այդպեսին չի, յուրաքանչյուր խոչընդոտ և դժվարություն կարծում եմ, որ պետք է հաղթահարել պարզապես կենտրոնանալով և առաջ քայլելով և միայն այդպես դու կարող ես յուրաքանչյուր ծանր իրավիճակ քո կյանքի հաղթահարել, որովհետև եթե դու մնաս քո տեղում և դոպես նույն տեղում, դու պարզապես կլճանաս և այլևս հնարավորություն չես ունենա ձգտելու այն լույսին, արևին, որը կա և շողում է բոլորի համար, բայց ոչ քո։ Համաձայն եմ։ Խոսելով առաջ քայլելուց, մեկ մեծ քայլ այսպես դեպի ընդառաջ, դեպի լույսը եղավ նաև փոփոխություն, տեղափոխությունը դեպի Միացյալ Նահանգներ։ Այո։ Եվ մենք այդ մասին կխոսենք արդաթարից հետո։ Դա։ Մնացեք մեզ հետ, առջևում միայն ամենահետաքրքիրն է։ Յուրաքանչյուր մանրուք կարող է ինձ ուրախություն պարգևել և ես համարում եմ, որ իմ ուժեղ լինելու, ինչպես դուք նշեցիք, հիմնակարը հենց դա է։ Շարունակվում է եթերում Ladies First հեռուստանախագծի հերթական թողարկումը, բայց ինձ համար այս թողարկումը հերթական չէ, այլ տոնական է, որովհետև ողջունեցի Գայանե Ասլամազյանին, ով օրեր անց սկսելու է նոր հեռուստանախագծ հորիզոնի եթերում։ Եվ այսպես։ Շնորհակալ եմ, շատ պետք է ասեմ, որ ինձ համար է տոնական, որովհետև երկար սպասումներից հետո վերջապես սկսվում է։ Այո, հորիզոնի եթերում լինելու է Post-Scriptum հեռուստանախագիծը, որտեղ Գայանե Ասլամազյանը իր շատ հետաքրքիր հյուրերի հետ փորձելու է ներթափանցել տողատակերը և տեսնել, թե մարդկանց մտքում իրականում ինչեր կան։ Եվ այսպես, խոսում ենք տեղափոխությունից Միացյալ Նահանգներ, որ ամբողջովին նոր աշխարհ էր, չնայած ես վստահ եմ, որ դու մինչ այդ եղել ես Միացյալ Նահանգներ մի տեղափոխությունը և ծանոթ էիր մոտավորապես այստեղի կենցաղին, առօրյային, բայց այնուամենայնիվ հաստատվել բնակության մշտական, դա ամենևին տարբեր աշխարհ է։ Այո։ Ինչպես հաղթահարեցիր տեղափոխությունը։ Շատ հեշտ։ Շատ հեշտ, որովհետև ես շատ սիրում եմ Միացյալ Նահանգները և տարիներ շարունակ այցելել եմ։ Ինձ համար նաև հեշտ է, որովհետև իմ
բարեկամներ այստեղ են, այսինքն ես չունեմ բարեկամ Հայաստանում, միայն մայրիկս է եւ մի եղբայր, եւ բոլոր մնացած այստեղ են Ռուսաստանում, Իսպանիայում եւ այլն, ցավում եմ, բայց շատ սովորական հայկական պատմություն է, երբ այո, երբ ընտանիքը աշխարհով մեկ սփռված է, ես սիրում եմ Միացյալ Նահանգները, ես սիրում եմ այստեղի արևը, ես սիրում եմ բնությունը, ջերմությունը եւ ժպիտները, որոնք կան այստեղ։ Եվ հնարավորությունները։ Այ հնարավորությունների մասին ենք խոսում։ Քո հարցազրույցներից մեկում նշեցիր, որ այստեղ մի նոր հետաքրքիր մասնակիտություն ես քեզ համար բացահայտել, խոսքս հոգեբանության մասին է, որը դարձել է նոր նախասիրություն եւ նպատակ, որը պատրաստում ես այստեղ իրականացնել։ Բայց նույն հարցազրույցի ընթացքում ես շեշտեցի, որ կյանքը միշտ իմ փոխարեն որոշումներ է ընդունել, եւ ես չգիտեմ վերջում ինչ կլինի, բայց նպատակ ունեմ, ուզում եմ սովորել եւ համարում եմ, որ սովորելու ես դա ասել եմ, կասեմ, միշտ կասեմ, որ երբ դու կարող ես սովորել յուրաքանչյուր տարիքում, դրանից մեծ պարգև, կարծում եմ, պետությունը չի կարողանել։ Մեկ էլ անվճար առողջապահությունն է, որ կարող է պարգևել պետությունը, բայց ուսումը ես կարծում եմ եւս առաջնահերթ է։ Եվ կարծես յուրաքանչյուր տարիքում հնարավորություն ունենալ կրթվելը մարդուն կարող է ավելի երիտասարդ պահել, այսինքն երբ դու վերադառնում ես այդ նույն գրատախտակի ատմոսֆերային, արդեն։ Այո, երբ լսարանում քեզ հետ միասին նստած են 80-ին մոտ տարեց մարդիկ, ամուսիններ, որոնք մեծ սիրով ու եռանդով գալիս են եւ քեզ հետ միասին սովորում են, իրենց տեսնում ես, դու հասկանում ես, որ այո, տարիքը կապ չունի, կյանքը արժևում է։ Շատ ուշագրավ մասնագիտություն է քեզ գրավում հոգեբան։ Կարծում ես, որ յուրաքանչյուր հաղորդավար իր մեջ պետք է ունենա հոգեբանի գիտելիքներ։ Այո, ես կարծում եմ, որ նախև առաջ իմ առաջին մասնագիտությունը ինձ մշտապես օգնել է հեռուստատեսությունում, որովհետև արվեստի պատմությունը ընդհանուր այդ ընկալում է արվեստի պատմության վերմենրան, որ դու ունենում ես յուրահատուկ մոտեցում ամեն ինչին։ Դու նկատում ես այն, ինչ կարող են շատերը չնկատել։ Եվ այդ չգիտեմ, մշակույթը եւ հատկապես գեղարվեստը, ընդհանրապես արվեստը միշտ տալիս է մարդուն ինչ-որ երանգ։ Եվ այդ երանգով դու կարողանում ես տարբերվել։ Բայց չի լինում սև սպիտակ մարդկություն, լինում են երանգները, այդ երանգներով, երբ դու ապրում ես, այդ երկապնակը քեզ օգնում է, որպեսզի ավելի գունեղ, ավելի վառ ընկալես այն ամենը, ինչ քո շուրջը կատարվում է։ Ես սիրում եմ իմ մասնագիտությունը եւ համարում եմ, որ հիմք է հանդիսացել։ Իսկ հոգեբանությունը էլ ավելի կխորացնի այն ամենը, ինչ անհրաժեշտ է, եւ ավելի խորքային մոտեցումներ թույլ կտա ցուցաբերելու, եւ կարծում եմ յուրաքանչյուր մարդու համար, անգամ ծնողի համար, պարզապես այդ ամենը իմանալը շատ կարևոր է։ Բրավո։ Հիացած եմ այդ ձգտումով դեպի նորը բացահայտելը եւ նորը սովորելը։ Դու իմ համեմատ օրինակ ավելի նոր աչքով ես նայում հայությանը, այստեղի բնակչությանը, որովհետեւ ինձ շատ հաճախ հետաքրքիր է, ես արդյոք փոխվել եմ համեմատ այն մարդուց, որ ապրում էր Հայաստանում։ Ըստ քեզ, այստեղի հայերը ունեն տարբերություններ Հայաստանաբնակ հայերի։ Այո, նախև առաջ պետք է շատ ցավալի փաստ շեշտեմ, որ այս պահի դրությամբ այստեղ մեծամասնությունում ես հանդիպում եմ հայաստանաբնակ հայերն են։ Դա իմ ընկերներն են, ում հետ ես տարիներ շարունակ ապրել եմ Երևանում, եւ այսօր մենք բոլորս մի տեսակ հավաքվել ենք այստեղ, եւ ես այդ տարբերությունը շատ չեմ զգում։ Որովհետեւ իմ ընկերական շրջապատը նույնն է, որը Երևանում էր։ Բայց ես հիմա ավելի հարստանում եմ, որովհետև ունեմ հնարավորություն հանդիպելու նոր մարդկանց, նոր մտածողություն ունեցող, այստեղի ապրած, այստեղ ծնված ու մեծացած, եւ պետք է ասեմ, որ բոլորը տարբերվում են։ Տարբերվում են հայերը, որոնք եկել են այստեղ 15-20 թվականին, տարբերվում են հայերը, որոնք եկել են 90-ականներին, եւ շատ տարբեր են նրանք, ովքեր հիմա են գալիս։ Եվ այդ տարբերությունները զգալի է ամեն ինչում։ Եթե հետադարձ հայացն է դες, կա արդյոք մի տարի եւ մի վայր, որտեղ դու կցանկանայիր այս պահին լինել։ Աչքերդ փակեր ու այնտեղ լինեիր նորից։ Ես սիրում եմ Երևանը շատ։ Ես Երևանի նվիրյալն եմ։ Իսկ
թվականների Երևանն ես կարոտում։ Բոլոր։ Ես կարոտում եմ, ես համարում եմ, որ Երևանը պետք է փոխվի, որ մենք ունենք հիասքանչ քաղաք։ Ընդհանրապես չեմ ընդունում այն արտահայտությունները, որ մեր հին Երևանը փչացրել են եւ այլն եւ ոչ։ Երևանը դա ապրող օրգանիզմ է եւ ինքն էլ պետք է վերափոխվի, ինքը պետք է ապրի, ինքը պետք է երիտասարդանա եւ ծառայի երիտասարդներին։ Իհարկե լավ է, որ մենք ունենայինք այն պահպանենք այն գողտրիկ վայրերը, որ կային մեր քաղաքում, այո, բայց եկեք հիշենք, որ մեր Երևանը ցավոք սրտի այդպես շատ մեծ պատմական ինչ որ ունի, հա, երկար պատմություն եւ այն ինչ որ կար պետք էր պահպանել, բնականաբար, բայց այն ինչ ունենք մենք այսօր, պետք է գնահատենք, շատ բարձր գնահատենք եւ հպարտանանք, որովհետեւ ես համարում եմ, որ Երևանը դա առանձնահատուկ ինչ որ վայր է, որը իր մեջ պարունակում է եւ Եվրոպա, եւ Արևելք, եւ հենց ուտ հայկական այն ողնաշարը, որը մենք ունենք, ամուր, հայեցի, վինդ, եւ այդ ամենը վարդագույնի մեջ։ Ես կարծում եմ, որ շատ ռոմանտիկ վայր է։ Որոնք են բաղադրիչները երջանիկին համարվելու քեզ եւ տարեց տարի արդյոք փոխվում են քեզ համար այդ բաղադրիչները, թե միշտ եղել են անփոփոխ։ Ոչ, եթե փոփոխության չի ենթարկվեր, կնշանակեր, որ ես չեմ զարգանում։ Ամեն, այո, պետք է անընդհատ ամեն ինչ փոխվի եւ այդպես դու նկատես, որ դու փոխվում ես, զարգանում ես, առաջընթաց ես գրանցում, գնում ես առաջ։ Ես չգիտեմ, ես չեմ կարողանում նման ինչ-որ պատասխաններ տալ, որովհետև համարում եմ, որ ամեն ինչ այնքան փոփոխական է։ Ամեն ինչ այնքան տարբեր, այնքան ինդիվիդուալ, որ դու չես կարող ինչ-որ կլիշե վերցնել եւ այդ կլիշեով ապրել։ Կարողանում ես որսալ պահի երջանիկ լինելու հնարավորությունը։ Միշտ, եւ ես միշտ կարող եմ ժպտալ, միշտ կարող եմ ուրախանալ, յուրաքանչյուր մանրուք կարող է ինձ ուրախություն պարգևել, եւ ես համարում եմ, որ իմ ուժեղ լինելու, ինչպես դուք նշեցիք, հիմնակարը հենց դա է։ Ուրեմն կարելի ասել հետ։ Այո, ես սիրում եմ կյանքը, ես սիրում եմ կյանքը, ես սիրում եմ այն ամենը, ինչ գեղեցիկ է իմ շուրջը, ես սիրում եմ նկատել սիրուն կանանց, լավ հաղորդավարների, չգիտեմ, բնությունը, ծաղիկը, ծառը, արևը, օվկիանոսը, մարդկանց, իրենց ձեռքբերումները, ես… Եղանակը կարող է ազդել գալ։ Այո, միանշանակ, որովհետև օրինակ բավականին ծանր փուլ եղավ այստեղ, եւ եթե չլիներ այս արևը եւ չլիներ այս բնությունը, այս օվկիանոսը, որ այստեղ կա, ինձ թվում է շատ ավելի ծանր այս ամենը կտանեի, քան հիմա ինձ մոտ ստացվեց։ Ես էլ եմ բազմիցս նշում, որ նույնիսկ ամենավատ օրը, երբ դուրս ես գալիս եւ տեսնում ես արևը շողում է, արդեն եւ վերադառնանք հյուրերին, որոնք եղել են իմ եթերում, եւ կրկին հիշեմ մեծն Կոնստանտին Օրբելյանին, երբ հարցրեցի մայստրո, իսկ միացյալ նահանգներում չեք կարոտում Հայաստանը, ասես, Գայա ջան, ինչը կարոտեմ, սարերը կան, հայերը կան, կարևորը արևն է, ոչինչ չի փոխում, եւ ես կարծում եմ, որ ինքը շատ ճիշտ էր, եւ ես էլ այսօր գրանցում եմ, որ այդ սարերը, որը մենք տեսնում ենք, շատ նման են Հայաստանի սարերին, եւ դա էլ է ջերմացնում, այո, դա էլ է ջերմացնում, դու տեսնում ես այդ սարերը, մարդիկ բոլորը հայ են, այո, բոլորը հայերեն են խոսում, մի տեսակ միջավայրը նպաստում է, որպեսզի դու քեզ էլ ավելի լավ զգաս, հատկապես երբ նման արև է շողում։ Թերևս ամենամեծ բացը Միացյալ Նահանգներում քեզ համար մայրիկից հեռավորությունն է, ինչքանով ես կապված մայրիկի հետ, եւ ինչպես ես հաղթարում այս տարածությունը, այդ թալանը։ Գիտեք, ես շատ կապված եմ իր հետ, բայց ես երևի ունեմ ինչ որ բնավորության, գուցե դա կարելի է համարել որպես մինուս, ինչ որ տենց շատ էմոցիոնալ, տենց, չգիտեմ, կանացի վարդագույն բաներ, ինչ որ շատ քիչ ունեմ իմ մեջ, եւ սիտուացիային շատ սթափ եմ նայում, եւ հասկանում եմ, որ այս պայդրությամբ նա պետք է այնտեղ լինի, մենք այստեղ, թեև նա կարող է այցելել եւ գալ, գուցե դա էլ է ինձ հանգստություն պատճառում, այո, ես գիտեմ, որ երբ ցանկություն ունենա, նա կարող է մեզ հետ լինել, ես գիտեմ, որ սա ժամանակավոր է, ամեն ինչ լուծելի է, եւ շատ հանգիստ եմ այդ ամենին մոտենում։ Ինչի մասին է երազում Գայանե Ասլամազյանը։ Ոե, երազանքներս այնքան շատ են, այնքան բարդ գունավոր, որ դժվար է ասել, բայց իրականում
Երազում եմ երջանկության մասին, երազում եմ երջանիկ տեսնել տղայիս, ինչ շրջապատող հարազատ մարդկանց, երազում եմ, որպեսի այն ընկերները, ում ես ունեմ և գնահատում եմ, նրանք շատ չեն, բայց որակյալ են, ուզում եմ իրենց էլ տեսնել առողջ, երջանիկ, խաղաղ, ես երազում եմ մեր երկիրը, տեսնել խաղաղության մեջ. Ուզում եմ, որ մեր երեխաները չունենան խնդիրներ ընդհանրապես, ոչ առողջության, ոչ ապագայի, ոչ կրթության, ոչ առավել ևս վտանգ, որը գոյություն ունի մեր երկրում, ուզում եմ, որ այդ ամենը չլինի։ Ես երազկոտ եմ և երազում եմ ամեն ինչի մասին։ Հայտարարում երազանքը փոխարինել նպատակով արդեն։ Այո։ Այո, դա ինձ մոտ ստացվում է, որովհետև ես գիտեմ մի բան, որ եթե ես ինչ-որ մի բան ուզեցի, ես կհասնեմ, պարզապես պետք է ուզեմ, այդ է մի քիչ դժվար է։ Կենտրոնացած իսկապես այդ է։ Պետք է ուզեմ, այդ մի քիչ բարդ է լինում, այդ ցանկության խնդիր է, որովհետև անգամ մանուկ տարիքում ինչու խոսեցինք, որ մայրիկս ինձ ամեն տեղ տանում էր, ես ամեն տեղ հաջողակ էի, բայց ոչինչ չէի ուզում, դա բավականին դժվար և բարդ բնավորություն է, երբ դու ամեն տեղ կարողանում ես։ Այո, ես հասնում եմ իմ նպատակին, ես ձանձրանում եմ, հոգնում եմ, բայց ես նաև նպատակասլաց եմ և ես գիտեմ, որ եթե ես պետք է անեմ, ուրեմն պետք է անեմ, եթե ես խոսք եմ տվել, ես պետք է կատարեմ, եթե որոշումը կայացրած է, ուրեմն հետ դարձ չկա, մի քիչ երևի տենց չի համընկնում։ Ծայրահեղական։ Հա, ինչ-որ, այո, բայց նաև ինչ-որ կերպ դա նաև դրդապատճառ է հանդիսանում, որպեսզի դու չթուլանաս և կարողանաս տենց մնաս առաջ։ Քանի ես քեզ որն է կնոջ համար ամենախոցելի տեղը, կողմը։ Կին լինելը, ընդհանրապես կին լինելը բավականին բարդ է, որովհետև սա ցավոք սրտի տղամարդկանց աշխարհ է, որքան էլ նրանք ասեն, որ կանայք են անում, որ տղամարդիկ դժբախտ են, բայց տղամարդիկ դժբախտ են, եթե իրենք օրենքները չեն ընդունում, էլի տղամարդիկ են ընդունել այդ օրենքները, եթե ինչ-որ կյանքի դրվագներ չեն ընդունում, էլի տղամարդու արարքների հետևանքն է դա։ Կինը ամեն դեպքում բոլոր տարբերակներում իմ հասկանալով ավելի խոցելի է, քան տղամարդը, թե մասնագիտական, թե ընդհանրապես։ Գալի ծանոթանալով քո կյանքի պատմությունին, ես գալիս եմ այն տարածված և շատ հայտնի մտքին, որ գեղեցիկ կանանց, ինչքան որ տրված է լինում գեղեցկություն, դրանից 10 անգամ ավել փորձություններ են տրված լինում։ Այո։ Քո կարծիքով ինչ է, սա ճակատագրի հեգնանք է, օրինաչափություն է։ Շատ կյանքի օրենք է, այդպես պետք է լինի, որովհետև որքան կինը գեղեցիկ է լինում, այնքան նա վտանգավոր է կանանց համար, այնքան նա հետաքրքիր է տղամարդկանց համար և բնականաբար այդ ամենը ստեղծում է դժվարություններ և բարդություններ տվյալ կնոջ համար։ Վստահ եմ, որ այդ ամենը դուք եք զգացել։ Պատահել է։ Գայանե, ունես 20 տարեկան որդի։ Շուտով 21։ Շուտով 21 տարեկան, բայց քո տեսքը ես պիտի ասեմ, որ 21 տարեկանի է։ Այ ինչ, որն է գաղտնիքը, ինչպես ես ինքդ քեզ խնամում, արդյոք գեղեցկության սրահներից դուրս չես գալիս, թե սա գենետիկա է, կա՞։ Ինչ հաճելի է նման գնահատական լսել, որովհետև ես ինքս իմ կերպարի վերաբերյալ բավականին խիստ եմ և ընդհանրապես երբևէ ինչ-որ տենց դրական գնահատական չեմ տալիս։ Այո, ես միշտ խիստ եմ, ես շատ վատն եմ այդ համար, պետք է շնորհակալություն հայտնեմ հայրիկիս, այո, և պետք է ասեմ, որ ես չեմ սիրում զբաղվել ինձանով, չէ, գուցե եվ սիրում եմ, բայց դա առաջնահերթ չէ, բայց ես համարում եմ, որ դա ճիշտ չի, ես գիտակցում եմ, որ դա ճիշտ չի, բայց այն ամենայնիվ ապրում եմ շատ պարզ, չեմ սիրում ինչ-որ տենց հատուկ ծայրահե խնամքի միջոցների չես դիմում, որ շատ հաճախ կանանց ուղակի դուրս չեն գալիս գեղեցկության սրահներից։ Ես համարում եմ, որ դա երևի սխալ է։ Ես հաշվի առնելով այն հանգամանքը, որ ասում են, մինչև 30 տարեկան կինը պետք է շնորհակալ լինի իր արտաքին համար բնության, իսկ 30-ից հետո արդեն ինքն իրեն, որովհետև եթե կարողանում է հետևել և պահպանել։ Շատ ճիշտ են ասում, ես կարծում եմ, որ ես արդեն ուշացրել եմ։ Ես կարծում եմ, որ դու շատ ժամանակ ունես դեռևս վայելելու բնական գեղեցկությունը, Գայանե։ Մենք մեր հաղորդման մեջ ունենք այսպիսի հատված, որը կոչվում է բլից հարցեր, որի ընթացքում ես քեզ մի քանի հարցեր կուղեմ, որոնց ակնկալում եմ հակիրճ և կայծակնային պատասխաններ։ Եվ այսպես, առաջին հարցը, օրը սկսում ես ժամը։
7-ին. Ֆիլմերից action թե melodrama? Action. Passive fantasy. Ավելի շատ։ Լավ։ Passive հանգիստ թե active? Ամեն ինչ։ Tom Steppi Maldivner թե Հայաստան։ Maldivner. Նվեր ստանալ թե նվիրել։ Նվիրել։ Ճաշ պատրաստել թե գնալ ռեստորան։ Համեղ է ստացվում, բայց ռեստորան։ Ամենասիրած գույնը։ Բոլորը։ Լավ։ Որտեղ կապրեիր, եթե ոչ Միացյալ Նահանգներում։ Ինչ դժվար հարց էր, չէի մտածել։ Լավ։ Ես ընդունում եմ այդ պատասխանը։ Երեք հատկանիշներով բնութագրիր քեզ։ Բարի, նվիրվող եւ սխալական։ Եվ վերջապես, վերջին հարցը՝ սկինը, որը քեզ մոտիվացնում է, ոգեշնչման աղբյուր։ Մայրս։ Պատասխանը ընդունված է։ Չգիտեմ ինչու ես վստահ եմ, որ այս վերջին հարցին ինքդ պատասխանելու ես հենց այդպես։ Երևի այդ տարիների կապացությունն է իմ հանդիսանում մայրիկի հետ։ Բացի դա, նաև մայրիկի սկերպարը, որը բավականին հաշվի առնելով այն ճանապարհը, որով անցել է իմ մայրը եւ այն բարձունքները, որը նա գրանցել է, ես պետք է ասեմ, որ ինձ համար ինքը կենթանի հերոս է, որովհետեւ նման առողջական վիճակում գտնվող մարդը, նման հոգեբանական դժվար, որովհետև իմ նման աղջիկ ունենալն էլ հեշտ բան։ Ինչի՞։ Եվ պետք է ասեմ, որ այո, պետք է ասեմ, որ մեր թորնիկն էլ նվերջ էր, այնպես որ պետք է ասեմ, որ մեր տատիկը բավականին ծանր տարիներ է ունեցել մեզ հետ, եւ այդ ամենը հաշվի առնելով այն ցուցահանդեսները, որը նա կարողացավ կազմակերպի, այդ նկարների քանակը, որը նա կարողացավ ապահովել մեզ համար, ես շատ գնահատում եմ, որովհետև նման տեսողությունով մարդը, եթե պարգևում է աշխարհին նման վառ նկարներ, դրանք առավել գնահատելի են, քան երբ սովորական մարդն է դա անում։ Եվ ինձ համար դա իսկապես մոտիվացիա է, ինքը ինձ համար օրինակ է։ Չարաճճի երեխայից եղել։ Պատկերացրեք, չեմ, բայց շատ ինքնական, շատ ես կարծում եմ, որ այն դժվարությունները, որը ունեցել են օրինակ իմ տղայի հետ, ես չեմ ունեցել, որովհետև ես աղջիկ եմ եղել։ Ահա։ Բայց ես եղել եմ շատ ինքնուրույն, ես եղել եմ շատ հաստատակամ որոշումների մեջ եւ շատ տենց համարցակ երևի նաեւ։ Եվ համարցակ, եւ ազնիվ, եւ բաց, եւ պարզ մշտապես եղել եմ ուշադրության կենտրոնում եւ երբեւե չեմ թաքցրել դա, ինչ այն ժամանակ ընդունված չէր մեր քաղաքում, եւ բնականաբար այնինչ որ դուք ասում եք, ասեկոսներ եղել են եւ այլն, այդ ամենը մշտապես եղել է, բայց ես սիրում եմ իմ անցած ուղին, ես սիրում եմ յուրաքանչյուր տարի, յուրաքանչյուր դժվարություն, յուրաքանչյուր հաջողություն, որ ես ունեցել եմ, ես գնահատում եմ իմ կյանքում եղած բոլոր մարդկանց, թե լավ թե վատ, որովհետև իրանց շնորհիվ, չէ, ասեմ, որ վատ մարդիկ չեն եղել, ուղղակի եղել են դժվար իրավիճակներ, եւ շնորհակալ եմ յուրաքանչյուրին, որովհետև ի շնորհիվ իրենց ես այն մարդն եմ, ով կա այսօր, եւ ես համարում եմ, որ իմ մարդ տեսակը Okay, թող դա այդպես չթվա, այո, եզակի է։ Ահա այսպեսին է Գայանե Ասլամազյանը։ Գայանե, ես անչափ շնորհակալ եմ այս անկեղծ զրույցի համար, շնորհակալ եմ, որ ինձ թույլ տվեցիր փոքրինչ ավելի բացահայտել քեզ մեր հեռուստադիտողների համար։ Մաղթում եմ ամենայն հաջողություն նոր եթերաշրջանին, նոր հեռուստանախագծին, Postscriptum, ես ինքս ուշի-ուշով հետևելու եմ։ Շատ շնորհակալ եմ, ես հուսամ, որ առիթ կունենանք իմ ծրագրի շրջանակներում արդեն հանդիպելու եւ բացահայտելու քեզ։ Մեծագույն հաճույքով։ Շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Այսպիսին է Գայանե Ասլամազյանը, անկեղծ, մտերմիկ, անչափ հետաքրքիր խորաթափանց եւ խելացի։
Եթերում Ladies First-ն է, սիրելի կանայք, ես ձեզ առաջարկում եմ, որպեսի կյանքի ցանկացած շրջանում և յուրաքանչյուր տարիքում դուք պատրաստ լինեք բացահայտել ձեզ շրջապատող աշխարհը, և հենց նման բացահայտման հետքերով էլ ես ուղևորվել եմ դեպի Long Beach, այնտեղ գտնվող շատ ուշագրավ և գեղեցիկ տպավորիչ ակվարիումից հատուկ տեսանյութ եմ պատրաստել հենց ձեզ համար, դիտենք միասին. Ողջույն բոլորին, հավատարիմ մնալով Ladies First-ի սկզբունքներին, մենք միասին բացահայտում ենք Լոս Անջելեսի ամենահետաքրքիր վայրերը, որտեղ կարելի այցելել ընտանիքով։ Եվ ես այդ պահին գտնվում եմ Long Beach-ում, The Aquarium of the Pacific-ի առջև։ Դուք իմ թիկունքում տեսնում եք հսկայական ծովային ալիք հիշեցնող գեղեցիկ շենքը, որտեղ ներսում կարելի է բացահայտել ծովային աշխարհի ամբողջ հմայքը, և մենք դա անելու ենք այսօր միասին։ Թվականի մայիսից այստեղ իր դռները բացեց նաև Honda անունը կրող կինոթատրոնը 9K հոտով շարժվող աթոռներով, ինչպես նաև տարբեր այլ էֆեկտներով, և սա շատ հետաքրքիր ծրագիր է, որն ամեն 15 րոպեն մեկ է ցուցադրվում 8 րոպեանոց ֆիլմեր ստորգջրյա աշխարհի մասին։ Կերացնում եք համաշխարհային օվկիանոսի մակերեսի տարածքը, որն ընդգրկում է օվկիանոսներն ու ծովերը, կազմում է երկրի մակերեսի մոտ 71%-ը, ավելի քան 361 միլիոն քառակուսի կիլոմետր։ Օվկիանոսը բարի բուն իմաստով բնության ամենամեծ հանելուկն է։ Այսօր օվկիանոսի ջրերում բնակվում է երկրի վրա գոյություն ունեցող բոլոր կենդանատեսակների մոտ 70%-ը։ Բայց ցավալին այն է, որ աշխարհում ծովային կենդանիների քանակը վերջին 30 տարիներում կրկնակի կրճատվել է, և անհետացման սպառնալիքի տակ է ծովային կենդանական աշխարհի մի շարք ներկայացուցիչներ։ Այս տվյալները հրապարակել են Վայրի բնության համաշխարհային հիմնադրամի ձեկույցում, և այս երևույթի հիմնական մեղավորը մարդու գործունեությունն է՝ շրջակա միջավայրի աղտոտման, արգելված վայրերում ձկնորսության և, իհարկե, նավթի ու գազի վերամշակման տեսքով։ Այս ակվարիումը իր մոտ 50 ցուցադրություններով հանդիսանում է բնակավայր խաղաղ օվկիանոսի ավելի քան 11,000 տարատեսակ ջրային կենդանիների համար։ Այստեղ ապրում են կաթնասուններ, թռչուններ, երկկենցաղներ, ձկներ, կորալներ և այլ կենդանական աշխարհի ներկայացուցիչներ։ Այն հարավային Կալիֆոռնիայի ամենամեծ և ամենաճանաչված ակվարիումն է։ Սրահի ակվարիումները օժտված են անգամ բնական ալիքների նմանվող ուժգին ալիքներով, դուք տեսնում եք այստեղ, կարող եք պատկերացնել, թե ծովի հատակին ինչպես են շարժվում ջրի մուրները և թե ինչպես են ձկները պայքարում օվկիանոսի ուժի դեմ։ Այս ակվարիումում ես բազմաթիվ առիթներ ունեցա շփվել մոտիկից ստորջրյա կենդանիների հետ, և նրանք չնայած, որ շատ վախենալու են երևում արտաքին տեսքից, բայց շատ ընկերասեր են իրականում։ Ակվարիումի հիմնական գաղափարախոսությունը այն է, որ մարդիկ ի շնորհիվ նորագույն տեխնոլոգիաների, տեղեկատվական ֆիլմերի և սեփական աչքերով ստորջրյա հեքիաթային աշխարհը տեսնելու հնարավորության ավելի կրթված կլինեն և խնայողաբար կվերաբերվեն մայր բնությանը։ Ուստի խորհուրդ եմ տալիս ակվարիում այցելել ամբողջ ընտանիքով, չէ՞ որ ամենափոքրից մինչև ամենամեծ այստեղ կգտնեն իրենց համար զվարճալի հետաքրքրություն։
Այս պահին ես գտնվում եմ շնաձկներով լի հսկա ակվարիումի մոտ և զգացողություններն ուղղակի աննկարագրելի են։ Այսքանը հատուկ Ladies First-ի համար դա ակվարիում of the Pacific։ Ահա այսքանը, եթերում էր Ladies First-ը, մեզ մոտ միայն օգտակար խորհուրդներ են, մեզ մոտ միայն անկեղծ ծրույցներ են, մեզ մոտ նախ կանանց ուզող հարցեր են։ Հետևեք մեզ սոցիալական կայքերում, դիտեք Ladies First-ը յուրաքանչյուր չորեքշաբթի երեկոյան ժամը 9-ին և իհարկե, մնացեք ժպիտով առայժմ։